Նրանք նաև մեզ մեղադրում են, ասում են, երբ հասնում ենք ապա շրջափակման կոնկրետ ստորագրելու փուլին, Հայաստանը խուսանավում է։ Չկա տենց բան, Հայաստանը առնվազն 3 անգամ եղել է թուղթ, որը ասել ենք հենց հիմա ստորագրում ենք։ Եվ այդ թուղթը, թղթի տրամաբանությունը եղել է այն, ինչ որ մենք այսօր ըստեղության խաղաղության խաչմերուկ նախագծում արձանագրում ենք։ Մենք խաղաղության խաչմերուկ նախագիծը նաև իհարկե լավ էր, որ ինքը որպես նախագիծ շատ լավ է, շատ պոզիտիվ է, բայց մենք ինչու խաղաղության խաչմերուկ նախագիծը հրապարակային դարձրի, որովհետև մեզ վերագրվում էր պարտավորություններ, դիրքորոշումներ, որոնք մենք խաղաղության խաչմերուկը ինչ որ ասում ենք, առաջին օրից մենք սա ենք բանակցել, սա աղել մեր դիրքորոշումը։ Եվ մենք խաղաղության խաչմերուկը հրապարակեցինք, կամ այդ համախումբը, որպեսզի բոլորի համար պարզ լինի, թե մենք ինչ ենք ուզում և ինչ չենք ուզում, որովհետև այդ թվում Ադրբեջանը և էլի ուժեր փորձում են ամբողջ աշխարհին համոզել, թե Հայաստանը հրաժարվում է տարածաշրջանի կոմունիկացիաների ապահովագրումից։ Մենք հրապարակային ազգ ենք, մենք սրան պատրաստ ենք հենց այսօր։